Լեռու առողջապահական պետական հաստատություններում աշխատում է մոտ 2000 մարդ, որից 918-ը բժիշկներ են։ Շարքերում կողք-կողքի բուժաշխատողներ են, առանց սպիտակ խալաթների, միջոցառման առիթը եւս մեկ անգամ ոլորտի նվիրյալներին կարևորելն ու աշխատանքը գնահատելն է։ Լեռու մարզում գործում է 5 բժշկական կենտրոն, 4 համաբուժարան, 1 դիսպանսեր, 19 առաջնային պահպանման կենտրոն, արյան փոխներարկման կայան, 95 բուժակ կենտրոն։ Ամեն տարի մասնագիտական տոնի կապակցությամբ կազմակերպվում են միջոցառումներ։ Այս տարին ևս բացառություն չէր։ Այս տարի որոշեցինք, որ պետք է հավուր պատշաճի նշել բուժաշխատողի օրը, քանի որ բուժաշխատողների մասնագիտությունը ամենամարդասիրական և ամենակարևորագույն մասնագիտություններից մեկն է, և ես ուզում եմ շնորհավորել մեր բոլոր ամբողջ Լոռու մարզի բուժաշխատողներին, մասնավորապես Սանաձորի բժշկական կենտրոնի բուժաշխատողներին, որոնք օր ու գիշեր աշխատում են, պայքարում են և փրկում են մարդկանց կյանքեր, և ուզում եմ, որ նրանք միշտ լինեն առողջ, քանի որ մարդու առողջության համար նրանք ամեն օր պայքարի են ելնում, և լինեն միշտ բավարարված իրենց աշխատանքով և ապրեն բարեկեցիկ։ Մարզպետ Արամ Ղազարյանը, կարևորելով առողջապահության ոլորտի զարգացումն ու արվող տարբեր ծրագրերի նշանակությունը, շեշտեց, որ այն իր ամենօրյա ուշադրության կենտրոնում է և չնայած բազմաթիվ ձեռքբերումների անելիքներ շատ կան։ Կապված թե բուժի սպասարկման որակի, թե բուժառուների նկատմամբ ուշադրության ու հոգատար վերաբերմունքի, թե աշխատանքային կարգապահության ու թե ստվերային դրամաշրջանառության իսպար բացառման հետ։ Սիրելի բուժաշխատողներ, կոչումով բժշկին բոլոր ժամանակներում է բնորոշ եղել անկեղծ կարեկցանք և ինքնազորությունը, սրտացավությունը, պատասխանատվության բարձր զգացումը։ Այդ գիտակցումով ու ձգտումով է շարունակել ենք աշխատել, առավելագույն ջանքեր ներդնելով բացառելային վատն ու արատավորը, որը սպերում է բժշկի վեր կոչումը։ Մեր ողջ ներուժը ներդնելու ենք նաև այս կարևոր նպատակի իրականացմանը։ Կրկին շնորհավորում եմ ձեզ մասնագիտական տոնի կապակցությամբ, մաղթում քաջ առողջություն և աշխատանքային հաջողություններ։ Բուժաշխատողի օրվա կապակցությամբ Լոռու մարզպետի շնորհակալագրերով պարգևատրվեցին առողջապահական ոլորտի մի խումբ նվիրյալներ։Գլխավորը խաղաղության մաղթանքն է, այն, որ բժիշկները գնահատված լինեն, հասարակությունը առողջ։ Ոլորտում աշխատողները ստանում են թե քննադատություններ, թե երախտիքի խոսքեր, բայց այս միջոցառմանը իրենց գնահատանքը առավել հաճելի են համարում։ Առողջապահության աշխատողը, բուժաշխատողը դա լրիվ այլ կատեգորիա է, տարբերվում է մյուս մասնագիտություններից ամբողջությամբ, որովհետև բավականին շատ բովանդակություն ունի։ Առողջապահության աշխատողը, բուժաշխատողը դա ամեն ինչ է անում, և կրթում է, և ամոքում է հոգին, և ամոքում է մարմինը, և դառնում է ընտանիքի համար ընկեր, և դառնում է ընտանիքի համար աջակից։ Ուզում եմ շնորհավորել բոլոր բուժաշխատողների օրվա կապակցությամբ, և օգտվեմ առիթից շնորհավորեմ մեր Ստեփանավանի բժշկական կենտրոնի բոլոր բուժաշխատողներին, ցանկանալով առողջություն և անփորձանք աշխատանք։ Բժիշկ լինելը դա առաքելություն է։ Բժշկի մասնագիտությանը այլ բան հնարավոր չէ ասել։ Մարդը ընտրում է այդ մասնագիտությունը, իմանալով, որ իր ընտանիքի, իր երեխաների, իր ծնողների կարիքները երկրորդ պլան են մղվելու, քանի որ ինքը բժիշկ է և կա հիվանդ։ Հիվանդի շա, իմ կոլեգաներին մաղթում եմ տոկունություն, համբերություն և համբերություն, բավարարվածության մեծ զգացողություն։ Բուժաշխատողի օրը մինչև օրս հետխորհրդային շատ երկրներում նշում և մեծարանքի ու գնահատանքի են արժանացնում առողջության համար պայքար մղող նվիրյալներին, իսկ նրանք միմյանց ցանկանում են, որ առողջ լինեն և առողջության համար առողջ պայքար տանեն։ Աշխեն Սուքիասյան, Անդրանիկ Եղիազարյան, Ստեփանակերտ։